Թումանյանի Թիֆլիսյան տան պատին դեղերի փոքրիկ պահարան կար։ Գրողի մահից հետո, սակայն, դեղատուփում դեղեր չէին պահվում։ Դրանում մինչև անցյալ դարի 40-ականները պահվում էր բանաստեղծի սիրտը։ Թումանյանը մահացավ Մոսկվայում, հիվանդանոցում։ Թումանյանի մահից հետո նրա որդին Դիահերձյանից վերցնում է հոր սիրտը։ Արեգը եղբորը նամակ է գրում. «Ես չուզեցի հայրիկի բալի սիրտը թափել, թաքուն վերցրեցին»։ Թիֆլիսում գրողին հուղարկավորում են, իսկ սիրտը ավելի քան 20 տարի պահում տանը։ Այն սենյակում, որտեղ դեղատուփն էր Թումանյանի մահից հետո, մի գիշեր է անցկացնում գրող Ավետիք Իսահակյանը։ Իսահակյանը բարկում է թախտին ու ամբողջ գիշեր չի կարողանում քնել։ Առավոտյան Թումանյանի տղան ներս է մտնում և ասում, որ դեղատուփում Թումանյանի սիրտն է պահվում։ Իսահակյանը հասկանում է անքնության պատճառը։ Շատ ուզված դուրս է գալիս սենյակից և խորհուրդ է տալիս տանը չպահել սիրտը։ Թումանյանի սիրտը հասնում է Երևանի բժշկական ինստիտուտ, ուր բանաստեղծի կինը համաձայնում է ուղարկել հիշելով Իսահակյանի խորհուրդը։ Բանաստեղծի սիրտը հուղարկավորվում է 1994 թվականին Դսեղի հայրական տան բակում։